երկրում լրատվության ժամն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սփեսյանը բարի երեկո։ Խորհրդարանում սահմանամերձ շրջաններում ստեղծված իրավիճակի, սահմանների ճշգրտման և անվտանգության ապահովման հարցերի վերաբերյալ քննարկում է կազմակերպել Վարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Թեև հրավեր է ուղարկվել նաև կառավարության նույն քայլի խմբակցությանը, սակայն նրանք քննարկմանը չեն մասնակցել։ Խորհրդարանում է եղել Կապանի քաղաքապետը Գևորգ Փարսյանի խոսքով, քանի որ Կապան Ագարագյուղ տանող ճանապարհն ամբողջովին անցել է Թշնամու վերահսկողության տակ, Ագարագյուղի, Եղվարդի և Ուժանիսի գյուղացիները որոշառումով հայտնվել են շրջափակման մեջ։ Կապանի քաղաքապետն առաջարկել է Սյունիքի մարզի սահմանամերձ գյուղերի բնակիչներին թույլատրել զենք կրել։ Կապանում խուճապ չկա, բայց անհանգիստ, լարված իրավիճակ է, մարդիկ չգիտեն, ինչ է իրենց սպասվում ապագայում։ Շատ են հարցնում մեր քաղաքացիները, թե ինչ է լինելու, ինչ է լինելու։ Բնականաբար ես դրա հարցի պատասխանը չունեմ։ Վարգավաճ Հայաստան խմբակցության կազմակերպած աշխատանքային քննարկման ժամանակ Կապանի քաղաքապետը հայտնեց հիմա Թշնամին Սյունիքի բնակելի հատվածից գտնվում է 100 մետր Կապան քաղաքից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Այդ բարձունքները Թշնամու կողմից զբաղեցնելով կոնկրետ քաղաքը, Կապան քաղաքը եւ որոշ այլ բնակավայրեր դառնում են լուրջ թիրախ Թշնամու համար։ Մյուս խնդիրը կապված է ճանապարհների անվտանգության հետ։ Այս պահին գործում են Կապան Գորիս, Կապան Ճակատեն հատվածները, իսկ Կապան Ագարագյուղ ճանապարհն ամբողջովին անցել է Թշնամու վերահսկողության տակ։ Ագարակի, Եղվարդի և Ուժանիսի գյուղացիները, ինչպես նաև Խդերանցի գյուղացիները, որոշ առումով շրջափակման մեջ են ընկել ճանապարհի պատճառով։ Ինչ գնահատական եք տալիս նոր բնագծերը գծելու գործընթացին, քաղաքապետից հետաքրքրվեց Միքայել Մելքումյանը։ Կապանի, Գորիսի և մյուս դիրքերում, ոնց որ Եռակողմ հայտարարությունից հետո ուրեմն բնագծերը գծվել են, ստատուս քվոն պետք է պահպանվեր, բայց դուրս է գալի, որ առանց ուրեմն պատերազմի այդ բնագծերը մենք այդ Եռակողմ հայտարարությունից հետո հանձնում ենք, հետ են գալիս, իսկ այնտեղ, որտեղ որ ադրբեջանցին կանգնելա, ըստ էության պահպանվում է։ Ինչ գնահատական եք դուք տալիս դրան, այսինքն եթե մի կիլոմետրի վրա կամ 100 մետրի վրա բնակելի թաղամասերը գյուղական համայնքների, Կապան քաղաքի, ես լավ ծանոթ եմ, ասենք թե նաև աուտոնավակայանի այդ սահմանում եւ այլն, այսինքն դա չի բերելու նրան, որ շատ կարճ ժամանակ հետո, եթե կտրուկ քայլեր չկատարվեն, նոր իշխանություն գա, նոր բանակցություններ գնան, իսկ այս եղածը չի կարող բանակցի, ուրեմն մարդաթափվելու է։ Սյունիքի համայնքների ղեկավարները պաշտպանության նախարարի հետ հանդիպմանը հետաքրքրվել են, ինչպես եղավ, որ կարևոր դիրքեր զիջեցինք։ Ի պատասխան նախարարն ասել է, որ այդ համաձայնությունը եղել է ի սկզբանե։ Նույնիսկ հարցրեցինք, արդյոք վերջի վերջո հնարավոր չէ նոր բանակցություններ, հնարավոր չէ ինչ-որ մի բան անել, որ պահպանվեն, ասես չէ, բացառվում են։ Մեզ ոչինչ չէր մնում, քան այդ դիրքերը զիջեինք։ Կարևոր դուք ուղերձ եք ասում, շատ կարևոր տեղեկատվություն ա դա, և մենք այդպես էլ համոզված էինք, որ ըստ էության կատարվել է դավաճանություն, որ այս իշխանությունը երբևիցե չի կարող որևէ բանակցությունների միջոցով գոնե ապահովել մեր ուրեմն բնակավայրերի անվտանգությունը, բայց նման իրավիճակում գուցե նոր իշխանությունը կամ նոր հանձնաժողովները, որի առաջարկությունը եղել է ստեղծելու, կարողանան կմբես անել, որ այդ բանակցությունների արդյունքում մեր բնակավայրերը ինչ-որ տեղ դարձնել ավելի անվտանգ։ Կապանի քաղաքապետը պատգամավորներին առաջարկեց հանդես գալ սյունեցիներին զինելու մասին օրենսդրական նախաձեռնությամբ։ Այդ ընթացակարգը ավելի թեթևացնել, զենք ձեռք բերելու հետ կապված։ Կարող ենք նաև նախաձեռնել համապատասխան համայնքների անվանումները նշենք այդ գրանցման վայրերով, մարդկանց օրինական զենքի հնարավորություն տալու առումով։ Ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիաջյանը քննարկման էր եկել քարտեզներով։ Եթե մենք հիմա հղում կատարենք նույն 1919-1920 թվականների այս քարտեզի վրա, մենք ամբողջությամբ այլ պատկեր ենք տեսնում, որը որպես այդպիսին, որպես իրավահաջող դարձել է խորհրդային Հայաստանի Հանրապետության քարտեզ և համայնքներ կան, որ այստեղ ամրագրված են, և այսօրվա դրությամբ որևէ իրավական հիմքերի մասին խոսք չի գնում։ Հիմա հարց. ի՞նչ հիմքով են Սյունիքի բնակավայրերը, ճանապարհները և ստրատեգիկ նշանակություն ունեցող դիրքերը հանձնվել, արդյոք ձեզ որևիցե փաստաթուղթ տրամադրվել է։ Ես ընդհանրապես
ոչ պաստատուղթ եմ տեսել, որովից է կամ էլ ինչ-որ հիմքերի մասին չեմ էլ լսել։ Երեք ամիսա մենք համայնքի ղեկավարներս ընդհանրապես որովից է կապ չունենք Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Ինչ եք կարծում, գուցե դա նրանով է պայմանավորված, որ դուք, այսպես ասեմ, տեղի ունեցող իրադարձությունների մասին որպես համայնքապետեր բարձրաձայնում եք, հա, և գուցե հենց դրանով է պայմանավորված, որ այսօր Սյունիքի քաղաքապետերի հանդեպ ամենատարբեր քրեական գործերն են հարուցվում, ու այսպես ասենք կարելի է ձևակերպել լրացնելու փորձ է կատարվում։ Քրեական գործերի հետ կապված այս ակտիվությունը միանշանակ դա կապված է մեր այս խնդիրները բարձրաձայնելու հետ։ Պետությունը իսպար կամ ձեռքերը լվացել է, կամ չգիտի ինչ անի, կամ միտումնա, որ գործընթաց է անում, որը վտանգում է ըստ էության Հայաստանի Հանրապետության սահմանները եւ սահմանամերձ քաղաքները, գյուղերը, դա արդեն ակնհայտ է եւ փաստ է, եւ մարդիկ, ովքեր բարձրաձայնում են, դա բարձրաձայնում են փաստ։ Իրենք պարզապես ենթարկվում են քաղաքական հետապնդումների։ Փարսյանը տեղեկացրեց, այսօր Սյունիք կանոնավոր զորք է ուղարկվել։ Այս պահից կարանք ֆիքսենք, որ այն սյունեցիները, որոնք այս ժամանակահատվածում անդադար պաշտպանությունը իրականացրել են, կարող են արդեն Այո, Կապանի հատվածում այսօրվանից իրականացվելու է այդ հերթափոխը։ Նաեր Ազորաբյանը մի վտանգավոր տենդենց է նկատում, կարծես սկսել ենք չխոսել Արցախի մասին, ավելին ըստ նրա մենք կորցնելու ենք Սյունիքը։ Վերջի օրերին մեր լեքսիկոնից այլևս դուրս է եկել Արցախը։ Մենք արդեն չենք խոսում Արցախի մասին, որովհետև մենք արդեն ուզում ենք, ընդունում ենք, հա, եւ հոգեբանորեն արդեն կարծես թե հարմարվում ենք դրան, որ Արցախ չկա։ Վերջ, Արցախը Նիկոլը հանձնել է։ Ես իր մասին այսօր չեմ խոսելու։ Ինքը ինձ բացարձակապես չի հետաքրքրում, ինքը ինձ համար գոյություն չունի։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես պատգամավոր ուզում եմ հասկանալ, մենք ինչ կարող ենք անել Սյունիքը չկորցնելու համար, Վաղը Գեղարքունիքի մարզի որոշ հատվածներ չկորցնելու համար եւ Մեղրիի ինչ-ինչ կարգավիճակի հետագա քննարկման համար, որը արդեն տարբեր կուլիսներում շրջանառվում է։ Այսօր չկան այստեղ կառավարության ներկայացուցիչներ, այսօր չկան իմ քայլի պատգամավորներից, դա նշանակում է, որ իրանք թքած ունեն, ես օգտագործում եմ այդ բառը, թե ինչ է կատարվում այսօր Սյունիքում։ Զոհրաբյանը դիմեց իմ քայլական պատգամավոր Կարեն Համբարձումյանին, նա ավելի վաղ հայտարարել էր. Եկեք հետ այս ու Սյունիքի հետ կապված այդքան չդնենք, վերցնենք։ Հիմա ուզում եմ այդ պատգամավորը գոնե Սյունիքից ընտրված, որը իմ քայլի էֆորիայի տակ հսկայական ձայներ ստացավ, հա, մի հատ գար էստեղ ասեր, եթե այդ մարդկանց տները 11 տուն որոտանից, հա, արդեն անցնում է Ադրբեջանի եւ այդ մարդկանց տրվել է Հայաստանի Հանրապետության պետության կադաստրի վկայականով, որ դա Հայաստանի Հանրապետության տարածք է, մարդկանց տվել են կադաստրի վկայական, այդ թվում Շուրնուխում։ Այդ ոնց դարան այդ տարածքները, հա, վիճելի տարածք, ինչպես նաև երեք Արամ Սարգսյաններ ասում, որ դրանք մեր հողերը չեն։ Տիկին Զորաբյան, փաստորեն, երբ որ մենք բերում ենք բոլոր փաստերը, ինձ մոտ տպավորություն է ստեղծվում եւ հստակ տպավորություն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները դե ֆակտո ընդունում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հիմա ես դրան եկա։ Դա այսպես կոչված ամբողջականությունը։ Պետականության հանձնում այսպես պատգամավորը բնորոշեց Սյունիքի շուրջ կատարվող գործընթացը։ Ով է Նիկոլ Փաշինյանին տվել մանդատ ճշգրտել այն քարտեզով, որը ձեռնտու է ադրբեջանական կլանին։ Սա պետության հանձնում է, սա պետականության հանձնում է։ Պարոն քաղաքապետ, դուք շատ լավ հասկանում եք, որ այսօր այդ բարձունքները հանձնելով Կապանը ըստ էության գտնվում է ադրբեջանական շրջափակման մեջ, ըստ էության դառնում է թիրախ։ Եվ աստված մի արա ասես, ես վստահ եմ, ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ Թուրքիան իրականացնելու է իր մեծ Թուրանի ծրագիրը եւ 1 տարի, 2 տարի կամ 3 տարի հետո ցավոք սրտի մենք կորցնելու ենք Սյունիքը։ Շուրնուխի համայնքապետը հեռախոսազանգով տեղեկացրեց, իրենց մոտ չափագրումներ են կատարվում։ Ձեր տեղեկություն չեն տրամադրում, ձեր գյուղի որ մասն է գնում, ի՞նչն է մնում, ի՞նչ է լինում։ Առաջին ոչ մի բան դեր մենք տեղեկություն չունենք, դեր ինձ ոմա քննարկման Ուրա կքննարկենք ասեն։
Մելքումյանը կապանի քաղաքապետին հանձնեց իր հետ բերված քարտեզները իրավական խնդիրներից խուսափելու համար։ Պետք է այսօր կարողանանք, պարոն քաղաքապետ, նաև ձեր միջոցով, նաև մեր խմբակցության եւ մյուս падգամավորների, ովքեր որ պայքարում են դրա համար, որոշակի այլընտրանքային կառույցներ ստեղծենք, որպեսզի կարողանանք դիմակայենք այդ գործընթացին, բայց դրա համար պետք են իրավական հիմքեր։ Խնդրեմ, քարտեզները ես կարող եմ ձեզ փոխանցեմ սրանք մեր այս հանդիպման վերջում, դուք կտանեք եւ սա իրավական հիմք ունեցող քարտեզներ, եթե պետքա նաև կարող եմ էլեկտրոնային ձեզ փոխանցել։ Եվ փաստորեն հիմնական մեսիջներից մեկը նաև, որ եթե հանկարծ միտեղ չի ստացվում այդ, որ ասեց այդ աթոռը գրկած մարդը, որ ասում է, որ ուրեմն վարչատարածքային բաժանման, որը ոչ մի կապ չունի, նախ այդ վարչատարածքային բաժանման A-ից B վերջի հավելվածները ուժը կորցրած է ճանաչվել, ոչ մի, բայց դա համայնքների միջհամայնքային սահմաններն է գծում, դա պետական սահմանի հետ կապ չունի, այո, որտեղ որ համընկնում է ենթադրաբար պետական սահմանի հետ, այդ ուրեմն դա նշվել է, բայց դա ուժը կորցրած է ճանաչվել, որովհետև Ադրբեջանի պետական սահմանը մենք օրենքով կամ Հայաստանի այդ առումով չենք ֆիքսել, սա ընդհանրապես անգրագիտության էլեմենտար մի արտահայտություն է։ Այսօրվա քննարկումը պետք է տեղի ունենար ազգային ժողովի նիստերի դահլիճում, շատ ավելի լայն ձևաչափով, սակայն ազգային ժողովի ղեկավարությունը գտել է, որ հանդիպումը կարելի է կազմակերպել ավելի փոքր սենյակում։ Սրանից այդ, եթե գումարում ենք նաև թե կառավարության ներկայացուցիչների եւ թե ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչների բացակայությունը այս քննարկմանը, պատկերը առավել քան ամբողջական է դառնում, որովհետև այս օրերին նրանք պատրաստ են քննարկել ցանկացած հարց, սկսած եղանակային պայմաններից վերջացրած, չգիտեմ, ֆլորայի եւ ֆաունայի հետ կապված հարցերը, բայց այսօր ներկա չեն այս դահլիճում եւ չեն մասնակցում այս խիստ կարեւոր քննարկմանը, կարծում եմ այս դեպքում եւս մեկնաբանությունները բացարձակ ավելորդ են։ Տոնոյանը նաև անդրադարձավ ԱԱՀ-ի տարածած հաղորդագրությանը։ Ես ընդհանրապես րոպեներ առաջ հաղորդագրությունը ստացա, որ ազգային անվտանգության ծառայությունը հերթական անգամ այսպես Գորիս Կապան ճանապարհի վտանգավորության հետ կապված խնդիրները հաղթահարելու նպատակով այսպես մի բոցաշունչ տեքստ է հրապարակված անվտանգության նկատառումներով եւ այլն եւ այլն։ Ես կարդում էի եւ մտածում էի, որ ինչ-որ նոր ենթակառուցվածքներ են գործելու, ինչ-որ նոր ստորաբաժանումներ, որոնք պետք է ապահովեն այդ ճանապարհի անվտանգությունը, բայց ընդամենը վերջում նշված էր, որ նոր այսպես գոլդ հեռախոսահամար է գործարկվել 015-20-20-20։ Այսինքն սա առավելագույնն է, որ կարող է անել մեր իշխանությունը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, Գորիս Կապան ավտոճանապարհի անվտանգությունը ապահովելու նպատակով գործարկել ընդամենը նոր գոլդ հեռախոսահամար։ Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորները առաջիկայում այցելելու են Սյունիք, այնտեղ հանդիպելու են նաև համայնքապետերի հետ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայրենիքի փրկության շարժումն ու Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիներն այսօր ժամը 18-ին վերսկսել են անհնազանդության զանգվածային գործողությունները։ Ռոպեների ընթացքում այրաքաղաքի կենտրոնի երթևեկությունը կաթվածահար է եղել։ Ցուցարարները փակել են Բաղրամյան պողոտան, Միասնիկյան, Աբովյան փողոցները, Երևանի բազմաթիվ բանուկ խաչմերուկներ։ Ոստիկանությունը մեծ ուժերով փորձել է խոչընդոտել բողոքի ակցիաների անցկացմանը։ Իրավապահները բիրտ ուժ են կիրառել, բազմաթիվ քաղաքացիներ բերման են ենթարկվել։ Հայրենիքի փրկության շարժումը անհնազանդության հերթական գործողություններն է իրականացնում։ Բաղրամյան պողոտան է, ցուցարարները պարալիզացրել են երթևեկությունը, պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այո, այստեղ էլիտան է, ու այդ էլիտան պայքարում է իր երկրի համար, որովհետև էլիտան չի կարող հանդուրժել, որպեսզի ամեն օր նոր տարածքներ տրվեն թշնամուն, որպեսզի այսօր տեսնեք, թե ինչպես ադրբեջանցին եկել է Սևանի ափի հացը։ Ի պատասխան ոստիկանների փողոցը բացելու վերաբերյալ հորդորներին քաղաքացիներն ասում են՝ կբացենք, բայց ոչ հիմա, իսկ թե երբ խոստացան ողջամիտ ժամկետում։ Ոստիկանությունից շատ կոպիտ նաև հարվածել էին մեր ակտիվիստներին։ Ես հիմա հորդորում եմ եւ կոչ եմ անում։ Տղեք, չանեք նման բան, այս նույն ոստիկանին ես բարևելու եմ, ոչ բարևեմ ազատպետյանցի սիմվոլին։ Այս անգամ ոստիկանները երկար չսպասեցին, անցան բիրտ ուժի կիրառման։ Կաթվածահար վիճակում էր նաև Սայատնովա Աբովյան փողոցների երթևեկությունը։ Պահանջը նույնն է, կապիտուլյացիայի ակտ ստորագրած վարչապետը պետք է հեռանա։ Պայքարը հանուն ազատության է, հանուն հայ ժողովրդի է, հանուն մեր երեխաների ապագայի է, մեր պայքարը հանուն հայ ժողովրդի պատմության հաստական էջերի է, եւ մեր
Աբովյան փողոցում նույնպես ոստիկանությունը զերծ չմնաց բռնի ուժ գործադրելուց։ Բախման էպիկենտրոնում նաև իգական սեռի ներկայացուցիչներն էին։ Նույն իրավիճակն է նաև Միասնիկյան պողոտայում, այստեղ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացիր և մյուս վանկարկումները ուղեկցվում են մեքենաների ձայնային ազդանշաններով։ Ոստիկանությունը Միասնիկյան պողոտայում տևական ժամանակ չկարողացավ ոչինչ ձեռնարկել, քանի որ ճանապարհը փակ էին պահում բեռնատար ավտոմեքենաների միջոցով։ Քաղաքացիները ոստիկանության գործողություններում անհամաչափություն են նկատում, ասում են, հայոյող սադրիչներն ավելի լավ վերաբերմունքի են արժանանում ոստիկանության կողմից։ Քաղաքացին երբ որ գոռում է օրինակի համար Նիկոլ Հերացիր, չգիտես ինչու հնարավոր է այն բերման ենթարկեն։ Քաղաքացին, ով որ ձեր աչքերի առած հայոյեց այն քաղաքացուն, ով որ իր կարծիքներ հայտնում, իրան ուղակի ուղեկցեցին ներքև։ Անկախ ամեն ինչից շարունակելու են պայքարել այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի ներկայացրել։ Ակցիաներն ամփոփվեցին քայլերթերով։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը հրավիրվել է ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչություն հարցակրնության։ Նրանից բացատրություն են պահանջել իր ելույթներից մեկի վերաբերյալ, որում կոչով դիմել էր հատուկ քնչական ծառայությանը։ Սաղաթելյանը հրաժարվել է որևէ պարզաբանում ներկայացնել, գտել է, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Նա նշել է, որ շարունակելու են բողոքի ակցիաները, իսկ հրապարակում վրանները գնալով ավելանալու են։ Հանրապետության հրապարակը դառնալու է հայրենիքի փրկության շարժման ղեկավարման կենտրոնը, ընդգծել է Սաղաթելյանը։ Ինչ որ ասել եմ, ճիշտ եմ ասել, շարունակելու եմ այդ քաղաքական ելույթները։ Սա հայրենիքի փրկության պայքար է, և սենց մեթոդներով մեզ որևէ մեկը ոչ կարող է լրացնել, ոչ էլ պայքարից հետ պահել։ Տեսեք, իմ տպավորությամբ իր ապա մարմինները կրակն են ընկել այդ խելագարի ձեռքը։ Դժբախտաբար որոշները շարունակում են կատարել իր ապօրինի հրամանները։ Ես ափսոսում եմ մեր սպաներին, ափսոսում եմ պատիվ արժանապատվություն կենսագրություն ունեցող այն սպաների համար, ովքեր ստիպված են հանդուրժել կամ դեռ հանդուրժում են այս խելագարի ապօրինությունները։ Ես վստահ եմ, իրենք ամբողջությամբ գիտակցում են իրավիճակը, պարզապես ինչ-ինչ պատճառներով շարունակում են դեռ կատարել իշխանության որոշումները, ու ինչ-որ պահի կդադարեն, որովհետև իրենք էլ իմ կարծիքով և տպավորությամբ գիտակցում են, թե մեր պետությունը ուր է գնում։ Դատարանը մերժել է Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանին կալանավորելու վերաբերյալ քնչական խմբի միջնորդությունը։ Ինչպես նախորդին նշել էր փաստաբան Լուսինե Սահակյանը, դատարանն այսօր հրապարակած որոշման մեջ արձանագրել է, որ խափաման միջոց կալանքի կիրառման համար հիմքերը բացակայում են։ Մանվել Փարամազյանը նիստից հետո միացել է դատարանի բակում սպասող իր աջակիցներին և մեկնել Սյունիք հայրենիքի սահմանները պաշտպանելու։ Փառք Աստծո, դատական համակարգը շարունակում է գտնվել իր բարձրության վրա, և քաղաքական իշխանության պատվերները այնուամենայնիվ կարողանում է չկատարել։ Ես մի բան եմ ուզում փաստել, որ մենք ստիպված ենք լինելու պաշտպանել նաև մեր դատական համակարգը։ Ակնհայտ է, և այդ մասին վկայում է երեկվա շրջանառության մեջ դրված նախագիծը, որ կա քաղաքական որոշում բնաջնջել նաև դատական համակարգը։ Ստիպված ենք լինելու մեր սահմաններին զուգահեռ, մեր եկեղեցուն զուգահեռ, մեր հայրենիքին զուգահեռ պաշտպանել նաև այն դատական համակարգը, որը թույլ չի տալիս վերջնականապես կործանել մեր պետությունը։ Ո՞ստ եք պետք գնանք, իհարկե մրտարաները սպասում են, լիքը անելիքներ կան, լիքը աշխատանքներ կան, ժողովուրդ ջան, այսօր նետայետով էլի, նայի, երկու-երեք օր կտրած են, բերել են, հասել ստե ցավտանին, իսկ երեք օրվա մեջ այնքան լիքը աշխատանքներ կա, այնքան բաներ կար անելու, ու ինչևից է, առաջ Աստված։ 20 իրավաբաններ հանրային մասնագիտական պահանջ են ներկայացրել գլխավոր դատախազին։ Նշվում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղի ունեցող սահմանազատման գործընթացն առերևույթ իրականացում է ուղղակի դիտավորությամբ թշնամի պետության հետ։ Գրում է ակնհայտ կամայական և ապօրինի բնույթ խախտում է Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունն ու արտաքին անվտանգությունը։ Նշվում է նաև, որ գործընթացը պարունակում է քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածով նախատեսված առարկայի հատկանիշներ, որի հիմքով իրավաբանները պահանջում են ահնապաղ ձերբակալել Նիկոլ Փաշինյանին, ինչպես նաև հանցագործության հետ անմիջականորեն առնչություն ունեցող պաշտոնյաներին։
տեղի է ունենում հանցագործություն, տարածքային ամբողջականության ապուրինի խախտում, որի դիմաց էլ կառավարությունը նախատեսում է դրամական փոխհատուցում տալ քաղաքացիներին, ինչը միանշանակ չի նվազեցնում հանցանքի հանրային վտանգավորությունը, քանզի Հայաստանի Հանրապետության անբաժանելի մաս կազմող տարածքների նկատմամբ նմանատիպ ակնհայտ ապուրինի գործողությունները վտանգի տակ են դնում ոչ միայն վերոնշյալ համայնքների, այլև ամբողջ պետության բնականոն կենսագործունեությունը և անվտանգությունը։ Բացի այդ, ըստ շրջանառության մեջ դրված հավաստի տեղեկատվության, այս գործընթացը շարունակվելու է Գեղարքունիքի և Տավուշի մարզերի տարածքների նկատմամբ։ Տեղի ունեցող զարգացումները վկայում են, որ այս գործընթացը առերևույթ իրականացվում է ուղղակի դիտավորությամբ պարզապես սանձազերծած և պատերազմի ընթացքում ոչ-շագործություններ կատարած թշնամի պետության հետ, Հայաստանի շահերի դեմ ուղղված պայմանավորվածության շրջանակներում կրում է ակնհայտ կամայական և ապուրինի բնույթ սահմանված կարգով հիմնված միջազգային պայմանագրերի վրա, խախտում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և արտաքին անվտանգությունը։ Վերնկարագրված արարքը իր մեջ պարունակում է քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածով նախատեսված արարքի հատկանիշներ, որի հիմքով պահանջում ենք ձեռնարկել անհապաղ միջոցներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և արտաքին անվտանգության դեմ իրագործվող հանցագործության փաստի արդիվ քրեական հետապնդում հարուցելու նշված հանցավոր արարքները կանխելու և խափանելու ուղղությամբ։ Մասնավորապես, առաջինը վերնշված փաստական տվյալները ակնհայտորեն վկայում են հանցագործության օբյեկտի և օբյեկտիվ կողմի ակնհայտ հատկանիշների առկայության մասին, հետևաբար անհրաժեշտ է անհապաղ հարուցել քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածի հատկանիշներով, այսինքն պետական դավաճանության վերաբերյալ սույն հաղորդման հիմքով։ Երկրորդ, ներկայացված հաղորդման մեջ նշված ենթադրյալ հանցանքը կատարած Փաշինյանի և այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետագա հանցավոր գործողությունները կանխելու և խափանելու համար անհրաժեշտ է անհապաղ ձերբակալել Նիկոլ Փաշինյանին, ինչպես նաև հանցագործության հետ անմիջականորեն առնչություն ունեցող Հայաստանի Հանրապետության այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց, նրանց ներգրավել որպես մեղադրյալ, կիրառել խափանման միջոցներ և որոշում կայացնել վերջիներիս պաշտոնավարությունը ժամանակավորապես դադարեցնելու մասին, քանի որ առավել քան բավարար հիմքեր կան ենթադրելու, որ նշված անձինք մնալով պաշտոնում կարող են շարունակել հանցավոր գործունեությունը և խոչընդոտել միջդատական վարույթում կամ դատարանում գործի քննությունը։ Նիկոլ Փաշինյանին ձերբակալելու գլխավոր դատախազին ուղված 20 իրավաբանների հանրային մասնագիտական պահանջին միացել են ևս 68 փաստաբաններ։ Այս մասին հայտնել է փաստաբան Արամ Վարդևանյանը։ Նիկոլ Փաշինյանի և կառավարության հրաժարականի պահանջին օրոցեր միանում են գիտակրթական ոլորտի նոր կառույցներ և ներկայացուցիչներ։ Առ այս պահը վարչապետի հրաժարականի պահանջով են հանդես եկել Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը, ԵՊՀ և ՇՊՀ գիտխորհուրդները, Մայրբուհի շուրջ 100 աշխատակից և դասախոս, Մանկավարժական համալսարանի 20-ից ավելի դասախոս, Բրյուսովի համապետական համալսարանի 130 դասախոս, Կոնսերվատորիայի 63 դասախոս, Թատերական ինստիտուտի 120 դասախոս։ Շարունակենք թողարկումը, որ Օտան Դավիթբեկ հատվածում քաղաքացիների անվտանգության ապահովման նպատակով գործելու է նոր հեռախոսահամար։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ քաղաքացիներին պատշաճ աջակցություն ցուցաբերելու գործընթացն առավել համակողմանի և մատչելի կազմակերպելու նկատառումներով այսուհետ գործելու է նաև ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հերթապահ մասի 015-20-20-20 նոր հեռախոսահամարը։ Աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությունը դեռ տվյալներ չունի Որոտանի և Շուռնուխի այն բնակիչների վերաբերյալ, որոնք կարող են տուժել սահմանազատման գործընթացի հետևանքով։ Այդ տեղեկատվությունը փոխանցելու է Սյունիքի մարզպետարանը։ Նախարար Մեսրոպ Առաքելյանը հայտնել է, որ պետությունը սկսում է 6-ամսյա և 3-ամսյա ժամկետով արցախցիներին իրենց տներում հրընկալած քաղաքացիներին օգնելու ծրագիրը։ Ովքեր կօգտվեն և ովքեր դուրս կմնան աջակցության ծրագրերից, տեղյակ է Այդա Կարապետյանը։ Այսօրվանից պետությունը դրամական օգնություն է ցուցաբերում պատերազմի հետևանքով ժամանակավորապես Հայաստանի տարածքում բնակություն հաստատող արցախցիներին, հյուրընկալողներին։ Սոցապնախարարն ասում է, հատուցումը կտրամադրվի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Միայն թե օժանդակությունը հաշվարկվելու է դեկտեմբերից հետո հյուրընկալողներին։ Պատերազմական օրերի համար հատուցում չի լինի։ Ադրբեջանի անցած տարածքների բնակիչներին հյուրընկալելու համար պետությունը կօգնի 6 ամիս շարունակ, իսկ հայկական տարածքների բնակիչներին ընդունելու համար 3 ամիս։ Ունենք շարունակների ցանկ այն անձինքին, որոնք նախկինում ապրել են Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող այս պահին տարածքներում, այդ անձանց մասով բավականին պարզ մեխանիզմով բացառապես տվյալների էլեկտրոնային լրացման արդյունքում, ու նաև մենք ստուգելու ենք, որ ովքեր որ հյուրընկալում են, այսինքն ունեն սեփականություն, այդ մասն էլ որևիցե փաստաթղթի անհրաժեշտություն չկա։ Վերջերս կառավարությունն ընդունեց վիրավոր քաղաքացիներին օգնելու ծրագիրը, երեկ էլ հայտարարվեց այն հիվանդությունների ցանկը, որը հստակեցնում է, թե որ վիրավորները կկարողանան օգտվել այդ նախագծից։ Ստացվում է, վիրավորում ստացած քաղաքացիներից ոչ բոլորը կօգտվեն օժանդակությունից։ Էպիկենտրոնի դիտարկմանը, թե արդյոք չափանիշները չափից դուրս խիստ չեն, նախարարը պատասխանում է. իրենք կանան բժշկասոցիալական փորձաքննություն, որպեսզի վիրավորների վիճակի վերաբերյալ տեղեկությունը հստակեցնեն։ Ոչ միայն այս ցանկում, այլ բոլոր այն վիրավորումները, որ կա, այդ բոլոր զինծառայողների մասով իրականացվում է հաշմանդամության խմբի տրամադրման գործընթաց։
Մեսրոպ Արաքելյանն անդրադարձավ նաև դիտարկմանը, թե որոտան շուրնուղ համայնքների վարչապետի հայտարարած ցավոտ լուծման դեպքում քանի տուն է անցնելու Ադրբեջանի հսկողության տակ ու ինչպես են լուծվելու այդ բնակիչների սոցիալական խնդիրները։ Նախարարը պնդում է, նման հաշվարկ դեռ չկա, այդ տեղեկատվությունը փոխանցելու է մարզպետարանը։ Աիդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ստեփանակերտում հյուրանոցներից մեկի փակում ամանորյա միջոցառման համար տեղադրված տոնածառը եւ վրանները քաղաքացիների պահանջով ապամոնտաժվում են։ Արցախի տեղեկատվական շտաբի լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանը Նյուզեյմին հայտնել է, որ իրեն նախորդին առաջարկել են գումարի դիմաց լուսանկարել միջոցառումը։ Ինքը հրաժարվել է։ Հենց այդ ժամանակ էլ տեղեկացել է, որ միջոցառումը կազմակերպում է վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի Միքայելի հիմնադրամը։ Արցախցիները պատրաստվում են ակցիա անցկացնել միջոցառման անցկացման վայրում, նշելով, որ դեմ են Աննա Հակոբյանի կողմից կազմակերպվելի ամանորյա մանկական հանդեսին։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում նահատակված զինծառայողների ևս 45 անուն։ Մինչև այս պաշտպանության բանակը հայտնել է 1815 զոհի անուն։ Դեկտեմբերի 20-ի դրությամբ դատաբժշկական փորձաքննությանը ենթարկվել 3248 մարմին։ Մարմինների նույնականացման և ճանաչման գործընթացի կազմակերպման համար պատերազմի սկզբից հարազատներից վերցվել է ընդհանուր առմամբ 1874 ԴՆԹ նմուշ, իսկ մարմիններից 1218 ԴՆԹ նմուշ։ Դեկտեմբերի 20-ի դրությամբ մարմինների 718 նմուշ գտնվում է հետազոտման փուլում։ Դատագենետիկական հետազոտության արդյունքում նույնականացվել են 361 մարմին, հետազոտությունները և նույնականացումները շարունակվում են։ Արմավիրի մարզի Ջանֆիդա համայնքում տեղի ունեցել Սև Հովաշ ջոկատի հրամանատար Արցախի հերոս Ռուստամ Գասպարյանին նվիրված հիշատակի արարողություն։ Մասնակցել է նաև Արցախի նախագահը։ Գասպարյանն ավակ որդու հետ ռազմաճակատը մեկնել սեպտեմբերի 28-ին, մարտնչել ամենաթեժ կետերում։ Հոկտեմբերի 15-ին անօթաչու թռչող սարքի մեքենային հասցված հարվածից հրամանատարի որդին մահացել է։ 2 օր անց կյանքից հեռացել է ծանր վիրավորում ստացած Գասպարյանը։ Հիշատակի արարողությունից հետո Արայիկ Հարությունյանին են մոտեցել յուղի անհետ կորած զինծառայողների ծնողները։ Հիշատակի միջոցառում նվիրված ազատամարտիկ Ռուստամ Գասպարյանի և Արցախի երկրորդ պատերազմում զոհվածների հիշատակին։ Սև Հովաշ ջոկատի հրամանատարի հայրենի Ջանֆիդա գյուղեր եկել նաև Արցախի նախագահը։ Հերոս պապի քաջագործությունների մասին թորնիկը կրցեր Ռուստամ Գասպարյանն է պատմում։ Տեսեք, պատմեմ ինչպես եղել է, բայց 11 կրիվ է տվել 28 եկող գնդակի արջև։ Մարմինն է բացել, գնդակը վախից ետ է նանջել։ Եթե ինչ-որ մեկը պարտվեց այս պատերազմում, անկասկած դու չէիր պարտվողը, դու հաղթել ես։ Սև Հովաշ ջոկատի հրամանատարն ու նրա ավակ որդին այս պատերազմում հայրենիքին տվեցին ամենաթանկը կյանքը։ Քաջ հայորդու հերոսություններն ու սխրանքը լավագույն օրինակն են սերունդների համար, ասում է Արմավիրի մարզպետը։ Ցանկացած ոտնձգության ժամանակ գնում էր առաջնագիծ, հայրենիքին ծառայությանը շարունակելու համար։ Խորովշտով, մեծ ցավով եկել ենք, որպեսզի մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր նահատակ հերոսներին, մեր եղբայրներին։ Արցախի առաջին պատերազմի մասնակից ազատամարտիկ Ռուստամ Գասպարյանը ռազմաճակատ էր մեկնել պատերազմի երկրորդ օրը սեպտեմբերի 28-ին Սև Հովաշ ջոկատի և ավակ որդու հետ, մարտնչել ամենաթեժ կետերում։ Չգիտենք քանի օր ենք մնալու այնտեղ, կարող է մի ամիս մնանք, չգիտենք ինչքան կմնանք, 10 բազմոր շուտ հետ կան։ Դավաճանությունները ները չի կարելի։ Հոկտեմբերի 15-ին անօթաչու թռչող սարքի մեքենային հասցված հարվածից որդին մահացել է, ինքը ծանր վիրավորվել։ Հոկտեմբերի 17-ին կյանքին հրաժեշտ է տվել նաև Սև Հովազի հրամանատարը։ Արցախի նախագահը հետ մահու Գասպարյանին շնորել է Արցախի հերոս կոչումը։ Արցախյան գոյամարտում ունեցած բացառիկ ավանդի համար Արմավիրի ավականու այսօրվա որոշմամբ Ռուստամ Գասպարյանին հետ մահու շնորվել է նաև Արմավիրի պատվավոր քաղաքացի կոչում։ Միջոցառման ավարտին Արցախի նախագահին մոտեցան Ջանֆիդա գյուղից անհետ կորած զինծառայողների ծնողներն ու խնդրեցին իրենց հարցին լուծում տալ։ Ախպերս 6-ած զինվորից մնացել է մեքենայի մեջ։ Մեր տվյալներն են, որ փաստերի տվյալներն են։ Մենք խնդրում ենք, որ այս հարցին լուծում տաք, որովհետև արդեն 70 օր է իմ ծնողը աշխերի հարցին դժվար է։ Ես որպես մայր, ես պատրաստ եմ ամեն ինչի, ինչ ձևով կլինի, անկախ նրանից, որ դիտե չէ, թող չխաբեն մեզ, թող տան մեզ։ Ես ձեզ խոստանում եմ, առաջկա 2 օրը գնալու եմ այդ տեղը, այդ մեքենան նկարելու եմ, ինչ կա հնարավոր, կարևորը որ մարդ կա, որ գիտի։ Անունները սաղ նշվածա թվում։
Ծնողներից մեկն էլ հայտնեց, որ պատերազմի ժամանակ իր որդին իշխանաձորից անհետացել է, հետո տեղեկացել է, որ գերի է ընկել։ Ես փունում գերի է, հա, նորից 3-3 աստվածանի գերի լինի, որտեղ բոլոր գերիներին վերելու, որ իմանան, բոլորին վերելու, անխտի, չեմ ասում ին ժամանակահատվածում, բայց հիմի սենցա, բոլորին, չեմ ասում ամբողջության, որտեղ տեղ կարող է լինի, օրինակ եթե մի քիչ մեր պատկերացրած տեղը չի, որտեղ մենք ման ենք գալիս, բայց առաջիկայում ուրիշ քայլերին ենք անել, որպես իրանք էլ հուշեն, ովքեր այսօր դեր դիրապետման են անում են, երբ տարածներում են գտնվում ադրբեջանցիները, իրանց են խնդրել, որ իրանք էլ ասեն, որտեղ կամ արմիներ, որպեսզի բերեն։ Միջոցառման ավարտին ծաղիկներ են խոնարհվել Ռուստամ Գասպարյանի և մյուս հերոսների շիրիմներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպաններն արտահերթ զեկույց են հրապարակել պատերազմը լուսաբանող լրագրողների վրա ադրբեջանական հարձակումների վերաբերյալ։ Զեկույցի դիտավորյալ թիրախավորման հետևանքով ծանր վիրավորվել է 7 լրագրող, 5 օտարերկրյա 2 հայ, զոհվել է լրագրողական խմբի ուղեկցող 1 անձ։ Ըստ պաշտպանների դիտավորյալ թիրախավորման մասին է վկայում այն փաստը, որ լրագրողները կրում էին հատուկ համազգեզ և տարբերակիչ նշաններ, որոնք առկա էին նաև նրանց մեքենաների վրա։ Բացի դրանից, ըստ որոշ վկայությունների, հարվածներից առաջ և ընթացքում դեպքերի վայրերում թռիչքներ են կատարել ադրբեջանական հետախուզական անօթաչու թռչող սարքերը, ինչը նշանակում է, որ լրագրողները լիովին տեսանելի և տարբերակելի են եղել ադրբեջանական զինվաճուժերի համար։ Լեռնային Ղարաբաղում հումանիտարական ազերծման ռուսական կենտրոնի զինծառայողները խաղաղապահության դաս են անցկացրել Ստեփանակերտի միջնակարգ դպրոցի աշակերտների համար։ Նրանք աշակերտին պատմել են Ռուսաստանի խաղաղապահ ուժերի գործունեության առանձնահատկությունների մասին։ Բացի այդ, աշակերտները ծանոթացել են պայթուցիկ օբյեկտներ հայտնաբերելիս անվտանգության պահանջներին հետևելու կանոններին։ Ականազերծման կենտրոնի զինծառայողները ցուցադրել են սարքավորումների նմուշներ, ականազերծման հանդերձանք, այլ սխեմաներ և սարքեր։ Ընդհանուր առմամբ դասերին մասնակցել են ավելի քան 80 աշակերտներ, ուսուցիչներ և դպրոցականների ծնողներ։ Ядерно-опасные предметы, которые уже обнаружены нашими специалистами, могут быть обозначены специальными указателями, как показано на картинке. И вдруг ваш друг очень неудачно падает на руку и говорит, что ему очень больно. Что вы можете сделать? Вот этот уголочек. Да. Если есть помощники, то это будет сделать еще проще. Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում արցախցի երեխաների համար ամանորի տոնական միջոցառում է կազմակերպվել։ Փոքրիկները հանդիպել են Ձմեռպապի հետ, դիտել Դիսնեյի Սառցեսիրտը մուլտֆիլմ համերգը։ Միջոցառմանը եղել են նաև տոնական նվերներ և երևանյան հեքիաթներ։ Ասում են, հեքիաթները ստեղծում են փոքրիկներն ու այն նվիրում մեծերին, այդ նույն փոքրիկներն այսօր էլ անհամբեր հավատով սպասում են հեքիաթի իրական հերոսներին։ Արցախից Երևան տեղափոխված երեխաների համար այսօր իրական հեքիաթ է ստեղծվել։ Յուլիան իր փոքրիկների հետ Երևան է տեղափոխվել Արցախից, չնայած դժվարություններին, ասում է, երեխաներին չի ցանկանում կտրել իրական հեքիաթից։ Ձմեռ պապիկին էլ են հասցրել նամակ գրել, ցանկություններն արդեն իրականացել են։ Սիրուն խաղալիք, գույնզգույն փոքրիկ արջուկ, քաղցրավենիկ, իր եղբոր համար ժամացույց, քույրիկի համար վրան դղյակ։ Շատ, շատ ուրախ էին երեխան։ Ձմեռպապ Ձյունանու շուփերիներ տոնն ավելի պայծառ է դառնում Ձմեռպապի գրկում լուսանկարվելիս։ Կարևորը, որ սաղ երեխաները, սաղ աշխարհի երեխաները լինեն առողջ, երջանիկ ու անապ երկինք լինի, առանց պատերազմ։ Սիրեցին ինձ թե չէ։ Սիրեցի։ Հա։ Հենց այս մեծ սիրով էլ փոքրիկներն իրենց ամենամեծ ցանկություններն են պատմել պապին ու թվարկել ցանկալի նվերները։ Ես ասել եմ խաղաղություն ու մեկ էլ հեռախոս։ Այսքան արդեն բոլորը մեծ սղարան, մեծ բակ, մեծ ճաշարանին բան։ Վադիմը Հադրուցի է, այստեղ է եկել դեռ պատերազմի սկզբում, ասում է, Երևանում գեղեցիկ ու ապահով է, բայց կարոտում է իր գյուղի ամանորը։ Գիշերը 12-ին նշում էին և ամեն ինչի տուն են գնում էին, տներով շրջում էինք, շնորհավորում, այդ հենց էր մեր գյուղում։ Մանկական հրաշքների աշխարհն ամբողջացնելու համար փոքրիկները տեղափոխվում են մեկ այլ սառցե հեքիաթային աշխարհ։ Այստեղ են սիրելի բոլոր հերոսները ֆիլհարմոնիկ նվագախմբի ուղեկցությամբ։ Մուզիկա ինչն է քեզ դուր գալիս։ Հա, Էլզան, ինչի համար։ Սառցա։ Էլզայի կեր բարե, որովհետև վերջում ինքը հաղթում աչարի։
հերթն արդեն ձմեր պապի բերած նվերների հանձնմանն է կարմիր կիսագուլպաներում անակնկալ նվերներ ու երևանյան իրականությունը ներկայացնող հեքիաթային գրքեր։ Կարծում եմ, որ երևանյան հեքիաթները Երևանից իրենց հետ հուշ կտանեն, եւ ես էլ այստեղ արցախյան հեքիաթներ կգրեմ եւ կկարողանամ արցախյան հեքիաթները իրենց նվիրել։ Երեխաներին ասում եմ, պետք է նման բաներ կազմակերպենք, որպեսզի ուրախանան։ Ալիսան Մարտունուց է պատերազմի ընթացքում վիրավորված ամուսինն այժմ բուժում է անցնում այստեղ, որոշ ժամանակ անց անպայման վերադառնալու են իրենց բնակավայր։ Նազելի Ստեփանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այժմ ազաշխարհի նորությունների մասին այսօր կայացել են հունահռոմեական ոճի մշամարտի Հայաստանի առաջնության եզրափակիչները։ Հայաստանի առաջնությանը հիմնականում չեն մասնակցել մեր առաջատար ըմբիշները, փոխարեն իրենց դրսևորելու հնարավորություն են ստացել երիտասարդները։ 10 քաշային կարգերից 3-ում հաղթողը որոշել է շրջանաձև մրցակարգով։ Հունարոմյական ոչ իմշամարտի Հայաստանի առաջնությանն այս տարի մասնակցեց 80 մարզիկ, ճիշտ է, մասնակիցների թիվը գոհացնող չէր, բայց մրցակցություն այդու հանդերձ կար։ Մարշական կազմն այս անգամ հանգստանալու հնարավորություն էր տվել մեր առաջատար ըմբիշներին, փոխարենը իրենց դրսևորելու հնարավորություն էին ստացել երիտասարդները։ Հավաքականի գլխավոր մարզիչ Էդուարդ Սահակյանը, ով ապակինվել է կորոնավիրուսից, վստահեցնում է, որ երիտասարդների մեջ կան լավ կադրեր։ Կային երիտասարդներ, որոնք մոտեցան, որոնք գոտեմարտ են վարում բոլոր դեպքերում, երիտասարդության հետ շունչը զգացվեց, որ ասենք մրցումների ժամանակ կա, եւ մենք հետագայում այդ ամեն ինչը հաշվի կառնենք, նաեւ երիտասարդներին ներքաշենք մեր այդ բանի լիդերների հետ, կարողանանք ձևորենք մեր ազգային հավաքականը։ Ինչպես նախորդ տարի, այս տարի նույնպես 55 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի չեմպիոն դարձավ Ռուդիկ Մկրտչյանը, 60 կիլոգրամ քաշային կարգում Եվրոպայի չեմպիոն Գևորգ Ղարիբյանի բացակայության պայմաններում պատվո հարթակի առաջին աստիճանին կանգնեց Արմեն Մելիքյանը, անչափ համար պայքար ծավալվեց 63 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչում, այստեղ Մուրադ Հարությունյանը մինչև վերջին վարկյանները հաղթում էր 5-1 հաշվով, բայց ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտը ներկայացնող Հրաչյա Պողոսյանը պարզապես վերջին վարկյաններին նախ գցեց մրցակցին, ապա գոտեմարտի ավարտից 6 վարկյան առաջ նաև գլորում կատարեց ու հաղթանակի նշանը թեքեց իր կողմը։ Հրաչյա Պողոսյանը խոստովանեց, որ հաղթանակը անչափ դժվար տրվեց։ Դե մոտ 1 ամիս կլիներ չէի մարզվում, վերջին ուսումնամազը մարզական հավաքի վնասվածք է ստացել, դաթարից հետո որոշեցի մասնակցեմ ու շատ դժվար էր, բայց մեծ հույս ունեի, դրա համար չէի հանձնվում, վերջի վարկյան միավորը ստացվեց արդեն վերջնամ։ 67 կիլոգրամ քաշային կարգում պարզապես անգերազանցելի էր Կարեն Ասլանյանը, որը եզրափակիչում ժամանակից շուտ հաղթեց մրցակցին։ 72 կիլոգրամ քաշային կարգում հավասարը չուներ Սահակ Հովանիսյանը, որը իր քաշային կարգից 2 քաշային կարգ ավելի բարձր էր հանդես գալիս։ 77 կիլոգրամ քաշային կարգում էլ ուժեղագույնը Վարուժան Գրիգորյանն էր, 82-ում Արտավազդ Վարդանյանը, 87-ում Վիգեն Նազարյանը։ 97 կիլոգրամ քաշային կարգում Արթուր Ալեքսանյանի բացակայության պատվո հարթակի ամենավերին աստիճանին կանգնեց Արթուր Շահինյանը, իսկ երիտասարդ քաշային կարգում հավասարը չուներ Ռազմիկ Քուրդյանը։ Առաջնության արդյունքներով ձևավորվի Հայաստանի հավաքականը, որին կմիանան նաև մեր առաջատարներն ու կպատրաստվեն մրցաշրջան 2021-ին։ Արամ Մանուկյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Ցանոթանան COVID-19-ի հարմացված ցուցանիշներին Հայաստանում 3 կատարվել է 2866 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 621 նոր դեպք, ունենք 1049 առողջացած եւ 19 մահվան դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է 8 դեպք, երբ մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 671 է։ Առ այսօր հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 156763 է, որոնցից 137815 առողջացած, 2733 մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 15544 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 578776 թեստավորում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց եւ Քարելիշ տանող ավտոճանապարհները փակ են։ Դժվարացանելի են Վարդանյանց Լեռնանցքը Երևան Մեղրի ավտոճանապարհի Գորիս կապանատվածը եւ Տաթև Աղավնի կապան ավտոճանապարհը։ Եղարքունիքի մարզի Լոռու Սյունիքի Արագածոտնի Կոտայքի մարզերի Աշոցքի տարածաշրջանի եւ Արթիքի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ստեփան Սմիտալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար։ Ողորթնի խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես զմռային անվատողերով։ Viva MTS-ի աջակցությամբ 1 տարի առաջ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում բացված խելացի լուծումների կենտրոնում մի շարք դասընթացներ են կազմակերպվել։ Այժմ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության աջակցությամբ իրականացվում է կիբեր անվտանգություն խորագրով դասընթաց Երևանի, Արցախի եւ մարզերի 150 մասնակետի համար։
Խելացի լուծումների կենտրոնը 1 տարի անց նոր լաբորատորիաներ ու նոր ուղություններ է ստեղծում։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում բացված լաբորատորիայում իրականացվել են մի շարք դասընթացներ։ Նախ Սինոպսիս Արմենիա ընկերության աջակցությամբ համալսարանի միկրոէլեկտրոնիկա առարկայի դասախոսներն են վերապատրաստվել։ Հիմա էլ բարձր տեխնոլոգիաների արտոնաբերության նախարարության աջակցությամբ իրականացվում է կիբերանվտանգություն խորագրով դասընթաց Երևանի, Արցախի եւ մարզերի 150 մասնագետի համար։ Այս տարի մեծ ուրախությամբ, չնայած բոլոր դժվարությունների եւ մարտահրավերներին, լսարանների թիվը սարքեցինք 6-ը։ Բացի լսարանների կահավորելուց, նաեւ իրականացրեցինք մի քանի կրթական ծրագրեր։ Մասնավորապես, ԲՏԱ նախարարության հետ համատեղ իրականացրեցինք առցանց կիբերանվտանգության դասընթացը 150 մասնակիցների համար, եւ կարծում ենք, որ նման ծրագիրը, ինչպեսին է կիբերանվտանգությունը, որը շատ արդի է այսօր, կարողանանք նաեւ ներդնել Պոլիտեխնիկական համալսարանի արդեն հիմնական ծրագրերի մեջ։ Այստեղ մասնավորի եւ համալսարանի մի հրաշալի սիներգիա ենք տեսնում, եւ ավելի շատ մասնավոր ընկերությունների հիմա տեսնում են գալիս են դեպի համալսարան իրենց պատվերներով, մոտեցումներով, կրթական ծրագրերով եւ գիտահետազոտական ծրագրերով։ Ծրագրի հեղինակներն ու աջակիցներն ասում են, այս խելացի լուծումների կենտրոնը կարևոր օղակ է բուհ գործատու շղթայում, հատկապես ինտերակտիվ մտքերի նոր ստարտափերի համար։ Պոլիտեխնիկի ուսանողները դասապրոցեսի մի մասն անցկացնելու են այս լաբորատորիայում, որտեղ շեշտը դրված է մի քանի ուղությունների վրա. կիբերանվտանգություն, միկրոէլեկտրոնիկա, ժամանակակից ենթակառուցվածքներ, արհեստական բանականություն, իրերի համացանց և ձեռներեցություն։ Կենտրոնը ունի բավականին մեծ ներուժ, որ ինքը կարողանա անտիսանա կրթական հաստատությունների, պետության և մասնավոր հացվածի միջև կապող կամուրջ։ Լիահույս եմ, որ 2021-ին կենտրոնը կստեղծի հնարավորություններ և կօգտագործի իր կարողությունները և անտեսականոր ձեռքբերումներով, որ կարողանա մեր երկրում իր դերակատարումը ունենա կրթական ոլորտում։ Կենտրոնը ստեղծվել է Viva MTS-ի աջակցությամբ հանդիսանալով կորպորատիվ սոցիալական պատասխանատվության օրինակ։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Այսօրվա համար այսքանն էինք, նախատեսել ցտեսություն։